Ընտրություններից առաջ պետք էր ռեժիմ պահել, իսկ նա չէր քնում։ Առանձնանում էր սենյակում մտածում, քաշերը, որոնք պետք է բարձրացներ Էդոն, նրա ուժերի սահմանում էին, բայց ամեն ինչ այդքան հեշտ չէր։ Սպորտում հեշտ չէ, ինչպես կյանքում առհասարակ։ Մեդալին պետք է արժանի լինել, այն պետք է վաստակել։ Այս մեկը նա հարտակում չստացավ, բայց վաստակեց իր կյանքով, մարզիչը հանձնեց։ Կորուստն անչափելի է ու չմխիթարվող, հարազատ մարզադպրոցում անսովոր լռություն է, Էդոն անեկդոտներ էլ չի պատմում, ծանրացողերն էլ չեն զրնգում, նրա փոխարեն այսուհետ կխոսի հավերժական ջուրը, նրա մասին կպատմի Սուրբ Խաչքարը, տեղադրված դպրոցի բակում։ Սուրբ Խաչիս եւս Սուրբ Ավետարանով եւ աղոթքով հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության եւ անմնացող նվիրումի համար Տիվիցունու 69 զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող շարքային Էդվարդ Մարանջյանին հետմահու պարգևատրել Մարդական ծառայության մեդալով Հանրապետության նախագահ Ասարգսյան Էդվարդ Մարանջյանը կապրի բոլորի հիշողություններում, որոնք հասցրել են շփվել նրա հետ, նրան հարտակում էլ չեն տեսնի, բայց շունչը կզգան, կստիպի երբեք չհանձնվել ու պայքարել։ Նրա օրինակը դաստիարակչական է, իսկ նրա հիշատակին նվիրված հուշամրցաշարը լավ հնարավորություն ապագա սերնդի համար։ Ամեն տարի շարունակական լինի մրցումները հավերժ պահելու Էդվարդի Մարզիչները նշում են, ընկերասեր էր հումորով պարտաճանաչ ու լսող, աչքի էր ընկնում կազմակերպչական ցիրքով։ Այն օրը հիշում էինք, թե Էդվարդը ինչ է արել, որ կարող է մեզ մի քիչ չղայնացրած լինի, այդպես բան չեմ հիշում։ Բարի է եղել, հասնող է եղել, ընկերներս են հումորով է եղել, որն որ մենք չենք գիտեցինք, կտունը շատ զուսպ է եղել։ Մինոր ընկերները կպատմեն, որ էս ինչ տեղ է, էս ինչ անեկդոտ է, էս ինչ բաներ մենք չենք տեսել իրանից, էս զարմացել եմ, որ ինքը այդ ծևի ժիրով աշխույժ երեխա է եղել։ Ծանրամարտն ընտրել է սրտով 9 տարեկանից հաճախել է մարզադահլիճ, սկզբում ծնողներից թաքուն, հետո միայն ստացել նրանց օրհնությունը։ Իր նպատակները մեծ էր, իր կյանքն ու պարամունքն ու ինքնաբանն էր։ Հուշամրցաշարին մասնակցեցին ոչ միայն Էդվարդի թիմակիցները, այլ նաև ժամանել էին ծանոթներ հանրապետության այլ վայրերից։ Ընթացքում իրենց սրտի խոսքն ասացին ներկայ հյուրերը, անվանական մեդալներ ու հուշանվերներ հանձնելով հերոսի հայրիկին։ Հապետ Հարությունյան, Խան Հովհաննիսյան, այսօր։